Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, այսօր ողբերգական դեպք է տեղի ունեցել Ալավերդիում։ Նկարահանումների ժամանակ գետն ընկել ռադիոհաղորդավարուհի Շանթ հեռուստաընկերության հաղորդավարուհի Արմինե Ճաղարյան, վերջինս մահացել է։ Դեպքից առաջ հաղորդավարուհի սոցցանցի իրերում հրապարակումներ է արել, վերջին հրապարակմանեկից գրել է «Սիրահարված Հայաստանին»։ Ելակետ.կետեմը ողբերգական մահվան կապակցությամբ իր խորին ցավակցությունն է հայտնում Արմինե Ճաղարյանի ընտանիքի անդամներին, հարազատներին և ընկերներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։